Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Տիրանայում անցկացվող Եվրոպական քաղաքական համայնքի 6-րդ գագաթնաժողովի շրջանակներում հանդիպել է Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտա և Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների խորացմանն ուղղված օրակարգային հարցեր։ Անտոնիո Կոշտան և Ուրսուլա ֆոն դեր Լայենը ողջունել և կարևոր քայլ են համարել Եվրամիությանը Հայաստանի անդամակցության գործընթացի մեկնարկի մասին օրենքի ընդունումը։ Նաև ընդգծել են վիզաների ազատականացման գործընթացի երկուստեք արագացման կարևորությունը։ Եվրամիության ներկայացուցիչները ողջունել են Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի տեքստի համաձայնեցումը, ընդգծելով դրա կարևորությունը տարածաշրջանային անվտանգության և կայունության ապահովման համար։ Նրանք ընդգծել են Եվրամիության պատրաստակամությունը շարունակելու աջակցել խաղաղության գործընթացին և խթանել տարածաշրջանում երկարաժամկետ կայունության հաստատումը։ Անդրադարձ է կատարվել խաղաղության խաչմերուկ նախագծին։ Անտոնիո Կոշտան և Ուրսուլա ֆոն դեր Լայենը ողջունել են նախագիծը և կարևորել տարածաշրջանային հաղորդակցության ուղիների ապաշրջափակումը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան էջում տեսանյութ է հրապարակել, կից նշելով, որ Տիրանայում պատասխանել է ադրբեջանցի լրագրողի հարցերին, ով ներկայացել է որպես Ադրբեջանի հանրային հեռուստատեսության թղթակից։ Նա անդրադարձել է Ադրբեջանից բարձրագույն մակարդակով հնչող մտահոգություններին, թե Հայաստանի սահմանադրությունը տարածքային հավակնություններ է պարունակում Ադրբեջանի նկատմամբ։ Վարչապետը ընդգծել է մտահոգությունների փարատման ամենակարճ ճանապարհը խաղաղության համաձայնագրի ստորագրումն է, քանի որ դրա վավերացման դեպքում արդեն բարձր օրենսդրական մակարդակով կարձանագրվի, որ Հայաստանը տարածքային հավակնություններ չունի Ադրբեջանի և ընդհանրապես հարևանների նկատմամբ։ Մենք ևս մտահոգ ենք Ադրբեջանի սահմանադրության մեջ տեսնում ենք տարածքային հավակնություններ Հայաստանի Հանրապետության նկատմամբ, բայց մենք այդ հարցը չենք բարձրացնում, քանի որ տեսնում ենք խաղաղության պայմանագրի նախագծում այդ հարցին լուծում է տրված, ասել է վարչապետը։ Պաշտոնական այցով Ղազախստանում գտնվող Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը Աստանայում հանդիպել է Ղազախստանի Սենատի նախագահ Մաուլեն Աշիմբաևի հետ։ Քննարկումները առանցքում են եղել տարածաշրջանային զարգացումներին և Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման գործընթացին վերաբերող հարցերը։ Ազգային ժողովի նախագահը ներկայացրել է խաղաղության խաչմերուկ նախագիծը, կարևորել տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակումը։ Հանդիպմանը կարևորվել է երկու երկրների միջև ուղիղ կանոնավոր ավիահաղորդակցության հաստատումը։ Աշիմբաևը ողջունել է 2026 թվականին Հայաստանում կենսաբազմազանության 17-րդ համաժողովի անցկացումը և նշել, որ Ղազախստանը ևս մասնակցելու է այդ կարևոր իրադարձությանը։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանի հետ միջուկային գործարքի ստորագրումը շատ մոտ է։ Իր լավատեսությունը Միացյալ Նահանգների նախագահը բացատրել է նրանով, որ Թեհրանը համաձայնել է Վաշինգտոնի պայմաններին։ Թեմայի շուրջ զրուցել ենք Արտյոմ Երկանյանի հետ։ Մինչ այդ ասեմ, որ Թրամփի հայտարարությունը իսկապես այսպես անսպասելի էր Քաթարում քաթարացի եւ ամերիկացի գործարարների հետ հանդիպման ժամանակ Դոնալդ Թրամփը ասել էր, որ Իրանը միջուկային գործարքի կնքման շեմին է եւ որ սկզբունքորեն ինչ որ իմաստով, հենց այդպես է նա ասել, ինչ որ իմաստով համաձայնվել է այդ գործարքի կնքմանը։ Պարզաբանել է, որ Իրանը հնարավորություն չի ունենա միջուկային զենք ստեղծելու, բայց դա իրան չի խանգարի մնալ մեծ գերտերություն։ Տեղեկությունները անուղղակիորեն հաստատել են նաև Թեհրանում Իրանի նախագահի խորհրդական Ալի Շահմանին NBC ամերիկյան հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել է, որ Թեհրանը պատրաստ է ստորագրել համաձայնագիրը, եթե պահանջները լինեն արդար։ Պարզաբանել է, որ Թեհրանում համաձայն են
չստեղծել միջուկային զենք, ոչնչացնել գերհագեցած ուրանի բոլոր ծավալները, որից հնարավոր է ստեղծել միջուկային զենք, բայց կշարունակեն հարստացնել ուրանը մինչև այն աստիճան, որը անհրաժեշտ է այն խաղաղ նպատակներով օգտագործելու համար, սակայն միջազգային դիտորդների վերահսկողությամբ։ Եվ դրա դիմաց ակնկալում են, որ Միացյալ Նահանգները, եվրոպական պետությունները կհանեն ցանկացած տեսակի պատժամիջոցները եւ այլևս չեն խոչընդոտի իրանական նավթի վաճառքին միջազգային շուկաներում։ Նաեւ Իրանը առաջարկում է միջազգային կոնսորցիում ստեղծել արաբական երկրների եւ Միացյալ Նահանգների մասնակցությամբ, որը կվերահսկի Իրանի կողմից իր պարտավորությունների կատարումը։ Ի տարբերություն 2015 թվականի գործարքի, որը ժամանակավոր էր, այսինքն 15 տարով էր նախատեսված, այս գործարքը ենթադրվում է, որ կլինի անժամկետ, եւ գլխավոր առանձնահատկությունը այն է, որ իրանացիները այս անգամ համաձայնվում են, որ միջազգային փորձագետների վերահսկողությամբ կատարվի այս ամենը։ Եթե հաջողվի գործարքի գալ, ապա անմիջապես Միացյալ Նահանգները եվրոպական պետությունները կհանեն ցանկացած տեսակի արգելքը իրանական նավթը վաճառելու, այն 7 միլիարդ դոլարը, որը սառեցված է իրանական փողերից Եվրոպայում եւ Ամերիկայում, կվերադառնա Իրան, պատժամիջոցները կհանվեն այն 17 իրանական բանկերից եւ հարյուրավոր իրանական ընկերություններից, որոնք այժմ չեն կարողանում զարգանալ այդ պատժամիջոցների պատճառով։ Եվ առայժմ հարցական է իրանական պահանջի կատարումը այն մասին, որ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը պետք է հանվի ահաբեկչական կազմակերպությունների ցանկից։ Ահա այս հարցում, ոնց հասկանում եմ, դեռ չլուծված հարցեր կան։ Եվ եթե այդ հարցն էլ լուծվի, կարող ենք ասել, որ պայմանագրի ստորագրումը, չգիտեմ, շաբաթների կամ օրերի հարց է։ Դժվար է ասել, իրավիճակը շատ արագ եւ կտրուկ է փոխվում, ընդամենը 2 շաբաթ առաջ այսպես կտրուկ լարվածություն առաջացավ։ Միացյալ Նահանգները հրաժարվեցին Իրանի հետ բանակցությունների հերթական փուլին մասնակցելուց, Դոնալդ Թրամփը չափազանց կոշտ հայտարարություն արեց, ոչ միայն սպառնալով նոր պատժամիջոցներ կիրառել Իրանի դեմ, այլ նաեւ սպառնած պատժամիջոցներով բոլոր այն երկրներին, որոնք Իրանից նավթ եւ քիմիական ուրեմն արտադրության արդյունաբերության նյութեր կգնեն, ինչը անուղղակիորեն կարող էր ազդել նաև Հայաստանի վրա։ Եվ անգամ այսօր խոստովանել է Դոնալդ Թրամփը, որ պատրաստվում է Իրանի դեմ ռազմական գործողություններ ծավալել եւ ինչպես ինքն էր ասել, ջախջախիչ հարված հասցնել։ Եվ դա չի կատարել միայն Քաթարի շեյխի խնդրանքով, որը համոզեց եւս մեկ փորձ ձեռնարկել Իրանի հետ այսպես բանակցությունների սեղանում լուծում գտնելու։ Հավանաբար այդ լուծումը գտնվել է, ամենայն դեպս վերջին հայտարարություններից այդպիսի տպավորություն է ստեղծվում, քանի որ Դոնալդ Թրամփի ներկայացուցիչ, հատուկ ներկայացուցիչ Սթիվ Ուիթքոֆը նույնպես ասել է, որ բանակցությունների վերջին փուլը լավատեսություն է ներշնչում։ Եվ այդ ֆոնի վրա նաև նկատվում է, թե ինչպես են վերջին 2 շաբաթվա ընթացքում այսպես սառնություն է մտնում Միացյալ Նահանգների եւ Իսրայելի միջև հարաբերություններում, ինչը եւս վկայում է այն մասին, որ Իրանի եւ Թեհրանի եւ Միացյալ Նահանգների միջև իսկապես կարող է ինչ-որ բեկումնային process նշмарվել։ Արդյոք իսկ այդ լավատեսությունը երևի նաև մեզ համար է։ Միանշանակ, եթե այդ լարվածությունը Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև նվազի, մենք շատ ավելի այսպես հեշտ կկարողանանք կատարել եւ մեր տնտեսական զարգացնել համագործակցությունը Իրանի հետ եւ քաղաքական երկխոսությունը, քանի որ մեր նպատակն է եւ Արևմուտքի եւ Իրանի հետ հարաբերություններ զարգացնել։ Այստեղ տնտեսական ռիսկեր կային, քանի որ բնական է ներդրողները այսպես զգուշավոր էին հայ-իրանական նախագծերի մեջ ներդրումներ կատարում, քանի որ չգիտեին, թե ինչ զարգացումներ կարող է դա ունենալ։ Այժմ այդ ինվեստիցիոն ծրագրերը կարող են նոր հեռանկարներ ունենալ։ Բազմաթիվ իրանական ընկերություններ, որոնք աշխատում են Հայաստանում, դուրս կգան պատժամիջոցներից, ավելնորդ այսպես գումարներ կունենան իրենց ծավալուն պրոյեկտները ընդլայնելու համար։ Հայաստանում ֆինանսական բազմաթիվ իրանական ընկերություններ են տուժել ժամանակին պատժամիջոցներից,
օրինակ նույն այդ Մելատ բանկը, դե բացի այդ էլ ամենակարևորը քաղաքական հետևանքները, հա, եթե նվազի պատերազմի վտանգը, կնվազի նաև Ադրբեջանի քաղաքական աշխարհաքաղաքական ծավալը Վաշինգտոնի, Բրյուսելի եւ Երուսաղեմի աչքերում, իսկ դա իսկապես կարող է շոշափելի ազդեցություն ունենալ աշխարհաքաղաքական process-ների վրա մեր ողջ տարածաշրջանում։ Եվ պատահական չէ, կարծում եմ, որ Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն, ով պատրաստվում էր 5-օրյա այցով Բաքու մեկնել, վերջին օրը չեղարկեց իր այցը։ Հավանաբար դա էլ ինչ որ կապ ունի այդ Իրանի եւ Միացյալ Նահանգների այդ նշմարվող գործարքի հետ։ Շնորհակալություն Արտյոմ։ Անկարայում նախորդային կայացել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի եւ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հանդիպումը։ Այն տևել է 2 ժամ 45 րոպե, հանդիպումից հետո Զելենսկին X-ում միայն շնորհակալություն է հայտնել Էրդողանի թիմին եւ Թուրքիայի ժողովրդին Ուկրաինայի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանության աջակցելու համար։ Հիշեցնենք, որ Զելենսկին հայտարարել էր, որ կարող էր մասնակցել Ստամբուլում ռուս-ուկրաինական բանակցություններին, եթե Ռուսաստանի նախագահ Պուտինը մասնակցել։ Առաջիկա շաբաթվա ընթացքում Հայաստանի դպրոցներում կնշվի վերջին զանգը, օրեր անց կբացվի նաև դպրոցականների ընդունելության հարթակը, կկիրառվեն նոր ուսումնական կարգավորումներ, սպասվելիք իրադարձությունների մասին հաջորդ տեսանյութում։ Միջինում ամեն տարի 6 տարեկան լրացած մոտ 3000 երեխա դպրոց չի ընդունվում։ Սա ըստ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարարի հիմնականում պայմանավորված է ծնողի հայեցողությամբ։ Այս տարի առաջին տարին է, երբ 6 տարեկանից բարձր դպրոց ընդունվող երեխաները կուսանեն ոչ թե առաջին դասարանում, այլ կլինեն այն դասարանում, որտեղ իր տարիքակիցներն են։ Սա մի շարք ծնողների համար անհանգստության առիթ է դարձել, քանի որ ստուգման հարթակում երեխայի տվյալները չեն հայտնաբերվում։ Քանի որ այս երեխաները ավելի մեծ տարիքային խմբում են, իրենք հայտագրման հարթակով չեն կարողանա, սա ուզում եմ ընդգծել, որպեսզի ծնողներն ուշադիր լինեն, իրենք մյուս դասարանների ընդունելության կարգով պիտի պարզապես մոտենան դպրոց, դիմում գրեն երեխային դպրոց ընդունելու համար, երկրորդ դասարան, միևնույն ժամանակ դիմում գրեն, որպեսզի երեխան գնահատվի եւ գնահատման արդյունքների եզրակացությամբ արդեն որոշում կկայացվի, թե տվյալ երեխան որ դասարանում կարող է կրթություն ստանալ։ Բացառություն կկազմեն կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող այն երեխաները, որոնք ունեն մտավոր զարգացման հատկապես ծանր խնդիրներ։ Այնուամենայնիվ ստուգման հարթակը մայիսի 5-ից բաց է, որտեղ ծնողները կարող են ստուգել առաջին դասարան ընդունվողների տվյալները։ Հունիսի 9-ից 22-ը կբացվի առաջնահերթություններ ունեցող երեխաների համար հայտագրման գործընթացը, որից հետո կմեկնարկի հայտագրման հիմնական փուլը հունիսի 24-ից, որը կտևի մինչև հուլիսի 1-ը, որտեղ հիմնականում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, բոլոր երեխաները կարող են հայտագրվել եւ հուլիսի 1-ից արդեն օտարերկրյա քաղաքացիների համար հայտագրումը կբացվի։ Քանի որ ուսումնական տարին հայտարարվել էր որպես մշակութային, առաջիկա շաբաթվա ընթացքում տեղի կունենա այս տարվա մշակութային վերջին զանգը, որի ընթացքում կհայտարարվի մրցույթ դպրոցների միջև։ Ըստ փոխնախարարի, սա կմեծացնի դպրոցականների ստեղծագործականությունը, քանի որ հաճախ վերջին զանգի սցենարները պատվիրվում են եւ գրվում են պրոֆեսիոնալ սցենարիստների կողմից։ Ամեն մարզում կլինի 2 հաղթող դպրոց, 1 հիմնական եւ 1 ավագ։ Այս տարի մենք կտեսնենք երեխաների հենց իրենց խոսքը, հենց իրենց ձևավորումը, հենց իրենց մտահղացումները եւ հուսով եմ, որ սա նաեւ փոփոխություն կբերի վերջին դասի կամ վերջին զանգի նշելու մշակույթում։ Անդրադառնալով դրամահավաքներին, փոխնախարարը նշեց, որ դպրոցներին ուղարկվել են խիստ շրջաբերականներ, որոնք հաճախ ընկալվում են ծայրահեղ, սակայն ոչ թե արգելվում է վերջին զանգը, այլ այն հորդորվում է անել դպրոցականներին հարիր։ Արաքսիա Սվաջյանը, խոսելով Մերձավանի դպրոցում տեղի ունեցածի մասին, ընդգծել է, դպրոցական միջավայրում ցանկացած բռնություն անթույլատրելի է, հատկապես ուսուցչի հանդեպ։ Փոխնախարարը նշել է, որ Մերձավանի ուսուցչի վարկը եւս ուսումնասիրվել է։ Կարծում եմ տեսանյութերից էլ պարզ էր, որ նույնիսկ այն պարագայում, երբ շատերը հունից դուրս եկած կամ հունից դուրս հանող մեկնաբանություններով ուսուցչին դիմում էին, ուսուցիչը գտնվելով այդ վիճակում համենայն դեպս իրեն պահում էր հավասարակշիռ։ Եվ ուզում եմ եւս մեկ բան ընդգծել, անկախ նրանից ուսուցիչը ինչպիսի վարկ դրսևորած կլինի, ուսուցչի հետ խնդիրները բարձելու ձևաչափը դա չէ։
Աշակերտների անվտանգության պահպանման համար էլ Արաքսիա Սվաջյանը նշեց, որ ուսումնասիրվում է եւ առաջիկայում գործի կդրվի ավագ դպրոցներում եւ խոշոր 700-ից ավել աշակերտ ունեցող դպրոցներում անցակետերի ստեղծումը։ Ռիփսիմե Ավակյան, Հորիզոն։ Այսքանը կհանդիպենք ժամը 15-ին։